Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Եվրոպացի դիտորդական խմբերը Հայաստանի Հանրապետությունում են արդեն մի քանի օր է, և նրանք արձանագրել են ադրբեջանական կողմի խախտումներ, ադրբեջանական զինված ուժերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս, ոչ թե 10 մետր, 100 մետր, այլ կիլոմետրերով ներխուժել են Հայաստանի սահմաններից ներս ու տեղակայվել են ու զորքեր են կուտակել։ Եվրոպացների մուտք գործելուց հետո ըստ էության որոշ հատվածներում ադրբեջանական զորքերը հետ են քաշվել, որովհետև իրավիճակը դուրս էր գալիս իրենց վերահսկողությունից, և եվրոպական ճնշումների արդյունքում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը որոշում կայացրեց, որ ճիշտ կլինի հետ դառնալ իրենց նախկին դիրքեր։ Ադրբեջանի համար հիմա կարևոր է այս ընթացքում իրենց ժողովրդին համոզեն, որ ուզեն թե չուզեն, իրենք կանգնած են խաղաղության արչև, և բնականաբար այս դեպքում իրենք Հայաստանի Հանրապետությունից որևէ տարածք ուզելու և նման պահանջներ ներկայացնելու իրավունք չունեն, որովհետև իրենք ստացել են Լեռնային Ղարաբաղը։ Հայաստանի Հանրապետության հետ Ադրբեջանը չունի որևէ խնդիր, եթե Ղարաբաղի այն շրջանները, որոնք իրենց պետք է հանձնվեին, հանձնված են, այլ տարածքային կոնֆլիկտ Հայաստանի և Ադրբեջանի մեջ չի կարող տեղի ունենալ, որովհետև կան հստակ քարտեզներ, որոնք արձանագրում են Հայաստանի և Ադրբեջանի իրական սահմանները, և այդ քարտեզներով էլ պետք է տեղի ունենա սահմանազատումը ու սահմանագծումը, որից հետո, ինչպես որ տեղի է ունենում նորմալ պետություններում, հիմնականում լինելու է հետևյալը, եթե իհարկե այսպես կլինի, բայց 90%-ով այսպես է լինելու. Պաշտպանության բանակը չի կանգնելու սահմանի կանգնելու են սահմանապահներ, որոնք դիտորդական աշխատանքներ են տանելու սահմանախախտերին բռնելու և հայտնաբերելու համար։ Զորքերով, զենքերով, զինտեխնիկաներով սահմանին չեն տեղակայվելու, այդ ամենի չտեղի է ունենալու այլ վայրում, և բնականաբար այս ամենի չնպաստելու է սահմանին խաղաղության։ Տանկերով, զենքերով ամեն ինչ պետք է հետ քաշվի։ Եվ այս դեպքում միայն հայ-ադրբեջանական սահմանին կլինի բոլորի երազած այդ խաղաղությունը, որի համար էլ բոլորը այսքան պայքարում են։ Ադրբեջանի նախագահը, քանի որ վարում է ռազմատենչ քաղաքականություն և իր համար նշանակալին այն է, որ ինքը հնարավորինս ավելի շատ տարածքներ կարողանա Հայաստանից խլել, չի կարողանում Ալիևը բացատրել իր սեփական ժողովրդին, որ այն ինչ վերցրեցինք, էս էր։ Սրանից այն կողմ Սևան, Երևան, այս ամեն ինչ իրենց համար ուղղակի երազանք է, որը ի կատար չի կարող ածվել, որովհետև դրա դեմը առնելու է ոչ թե հայկական բանակ, այլ ամբողջ աշխարհը։ Եվրոպացները կանչում են Ալիևին իրենց մոտ, մինչև վերջ սեղմում են Ադրբեջանի նախագահին, հասկանալու համար, թե ինչու է Ալիևը նման ագրեսոր քաղաքականություն վարում, և ինչու է ինքը իր ժողովրդին համոզել, որ բոլոր տարածքները պետք է գրավեն։ Այդ ինչպես որոշվեց, որ Ադրբեջանինն է Երևանը, այդ ինչպես որոշվեց, որ Սևանն են ուզում, և այդ ինչպես որոշվեց, որ առանց Հայաստանի Հանրապետության իշխանությունների կամքի Ադրբեջանը պետք է Հայաստանը ճեղքի և միջանց կստանա։ Սրանք իրենք իրենցով որոշեցին, որ իրենք պետք է միջանց կվերցնեն Հայաստանից, և Հայաստանը ուզի թե չուզի պետք է տա, եթե չտա, ուրեմն զենքերով, զորքերով կմտնեն, կճեղքենք, ասեն եկեք ստորագրեք, որ միջանցքը մերն է։ Հակառակ պարագայում կշարունակվի նոր տարածքների գրավումը ադրբեջանական բանակի կողմից։ Փորձեցին այս ամեն ինչը բնականաբար անել ադրբեջանցները, բայց այս ամեն ինչը չի ստացվել, և նման բոլոր ագրեսիվ գործողությունները դատապարտված են ձախողման, ադրբեջանական բանակը հույս չունենա, որ այլևս կկարողանա Հայաստանում իրենց գործողությունների արդյունքում ինչ-որ բաներ փոխել։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով գտնվում է Սոչիում, այնտեղ տեղի է ունենալու հանդիպում Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի և Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվելու են կարևոր դրույթներ, որոնք ազդելու են հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության հետագա կյանքի զարգացման վրա։ Փաշինյանը մինչև հանդիպման գնալը հայտարարություններ էր
արել, ասելով հետևյալը, որ ինքը պատրաստ է ստորագրել փաստաթուղթ, որով 10-20 տարի կերկարաձգվի ռուսական խաղաղապահ զորքերի տեղակայման ժամկետը Լեռնային Ղարաբաղում։ Ինչպես գիտենք, ավելի վաղ Ալիևը հայտարարել էր, որ ռուսական զորքերի կարիք այլևս չկա և պետք է նրանք հեռանան։ Ինքը ուզում է ասի, որ Ադրբեջանի տարածք է դա և Ադրբեջանի իշխանությունները կկարողանան ապահովել Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը։ Սա բնականաբար հիմարություն է։ Եթե Ղարաբաղի ժողովրդի անվտանգության մասին է մտածում Ալիևը, ապա ինքը 20 թվականին նախ չէր հարցակվի Ղարաբաղի վրա և կգնար հարցի խաղաղ կարգավորմանը բանակցությունների ճանապարհով, և հետո էլ Ալիևը այսօր բնականաբար ուզում է տարածքներին տիրանալ ռուսական զորքերի դուրս գալուց անմիջապես հետո, այդտեղ եթե այլ երկրի ուժ չտեղակայվի, Ադրբեջանը գրավելու է ամբողջ Լեռնային Ղարաբաղը, հայ բնակչությանը դուրս են քշելու Լեռնային Ղարաբաղից, և այդ ժամանակ ոչ մի պետություն ըստ էության Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի կողքին չի կանգնելու։ Սա պետք է հասկանանք, ու մենք այսօր պետք է պայքարենք սրա դեմ, որ այս ամեն ինչը տեղի չունենա Լեռնային Ղարաբաղում։ Ադրբեջանական զինված ուժերը չեն կարող ապահովել խաղաղ բնակիչների անվտանգությունը։ Սոչիում տեղի է ունենալու հանդիպում, և այդ հանդիպումը նաև վերաբերվելու է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը ասում էր, որ ամեն ինչ լավ էր ընթանում, մինչև Հայաստանի իշխանությունները սկսեցին խաղալ իրենց խաղը և փորձեցին այլ ուղություններով տանել հարցի կարգավորումը։ Մենք հասկանում ենք, թե ինչ է ուզում ասել Պուտինը, ինչեր սկզբում պլանավորված, որ պետք է անեին։ Պետք է սկզբից Լեռնային Ղարաբաղի այդ նոյեմբերի 9-ի պայմանագրով Հայաստանը Ադրբեջանին տար միջանցք Ռուսաստանի Դաշնության առաջարկով, և Ադրբեջանի բնականաբար իրենք երկուսով նստել էին քննարկել, թե ինչ վերցնենք հայերից։ Ադրբեջանի և ռուսական ուժերի համատեղ որոշմամբ դա եղել էր միջանցքը։ Հայաստանի իշխանությունները ասացին, ավելի լավ բան ենք առաջարկում, միջանցք չենք տալիս, երեք հատ անցակետ ենք դնում, թող գնան գան։ Սա փաստորեն ձեռք չէր տալիս Ադրբեջանի և Ռուսաստանի, դրա համար էլ այսօր ասում են, Հայաստանը խաղում է իր խաղը։ Եթե Հայաստանի խաղը Հայաստանի պետական շահերին դեմ չէ, այսինքն Հայաստանի իշխանությունը որոշել է, որ պետք է ադրբեջանցին ոչ թե միջանցք ստանա, այլ ստանա անցակետ, այսինքն խաղաղություն լինի, դրվեն անցակետեր, մարդիկ գնան և այդ ամեն ինչը հսկվի անցակետերով, մաքսային կետերով, և բնականաբար դրանից երկրին գա հարկեր, ու այս ամեն ինչը ասում են, որ խառնեցին հայերը բանակցությունները։ Բանակցությունները բնականաբար փոփոխություն կրել են, և եթե փոփոխություն չկրեին, առաջին հերթին բանակցությունների արդյունքում նոյեմբերի 9-ի պայմանագրով Ադրբեջանի նախագահ վերադարձներ բոլոր գերիներին, ինչու չի վերադարձրել, և Ադրբեջանի ղեկավարը չէր հրամայի, որ